պատմությունները, համարվում են 21-րդ դարի մեծ չարիք եւ հատկապես սպառնում են զարգացած երկրների բնակչությանը։ Սրտային հիվանդությունները մահացության պատճառների առաջատարների թվին են պատկանում եւ տարեց տարի նկատվում են այդ հիվանդությունների երիտասարդացում։ Սրտանոթային հիվանդությունները տարեկան ավելի քան 17 միլիոն կյանք են խլում։ Հայաստանում ամեն տարի այդ հիվանդությունների մոտ 68,000 նոր դեպք է գրանցվում եւ դրանց պատճառով մոտ 8,000 մահ։ Ոչ մի հիվանդությունը հենց այդպես կամ միանգամից չի առաջանում եւ բոլոր հիվանդությունները ունեն իրենց առաջացման նախադրյալները։ Որոշ հիվանդություններ կարող են իհարկալ ձեռքբերումից օրեր կամ նույնիսկ այսքան տարիներ անց լիովին խորանալու։ Ուղղակի մենք անտեսում են դեռևս առողջ մեր օրգանիզմի ազդակներն ու կանգատները տարբեր պատճառներով, երբեմն սոցիալական, երբեմն ժամանակային առումով, իսկ առավել հաճախ ուղղակի անտեսում ենք։ Սրտային հիվանդությունների հիմնական խնդիրն այն է, որ դրանք կարող են երկար ժամանակ գաղտնի ընթանալ եւ չդրսեւորվել, բայց նույնիսկ եթե դրսեւորվում են, մարդիկ ոչ միշտ են ուշադրություն դարձնում դրանց ախտանիշներին եւ բժշկի գնում։ Այս դասի ընթացքում մենք ձեզ կներկայացնենք նախև առաջ առողջ սրտի եւ արյան շրջանառության կառուցվածքն ու գործառույթները։ Այնուհետև կծանոթացնենք սրտանոթային ամենատարածված հիվանդություններին եւ դրանց ախտանշաններին, իսկ մեր բժիշկները կփորձեն տեղեկացնել կանխարգելիչ միջոցառումների մասին։ Առանց լուրջ պատճառի հոգնածությունը, ստամոքսի եւ քնի խնդիրները, առանց պատճառի անհանգստությունը, տագնապը եւ սթրեսային վիճակը նույնպես կարող են սրտային հիվանդություններ մատնանշել։ Մասնագետները հիշեցնում են, որ որքան ավելի վաղ ախտորոշվի սրտային հիվանդությունը, այնքան հեշտ եւ էժան կլինի այն բուժելը։ Սրտանոթային հիվանդություններ։ Հիվանդությունների խումբ են, որոնք իրենց մեջ ներառում են սրտի եւ արյունատար անոթների ախտորոշումը։ Սրտանոթային հիվանդությունները իրենց մեջ ներառում են սիրտը սնուցող պսակաձև անոթների ախտահարումը, սրտամկանի ինֆարկտ։ Սրտանոթային հիվանդությունները իրենց մեջ ներառում են նաև կաթված, սրտային անբավարարություն, սրտի գերդնշմային ախտահարում, հականային անբավարարություն եւ այլն։ Սրտային հիվանդություններից մահվան պատճառ է հանդիսանում գերդնշմային հիվանդությունը 13%, ծխախոտի եւ թմրանյութերի օգտագործումը 12%, շաքարային դիաբետը 8%, թեշաշունությունը 6%, իսկ գիրությունը 5% դեպքերում։ Կարելի ասել, որ սրտանոթային հիվանդությունների 90%-ը հնարավոր է կանխարգել ռիսկի գործոնները նվազեցնելու միջոցով։ Առողջ երեխայի ծննդակարգի օգտագործում, ֆիզիկական բավարար ակտիվություն, ալկոհոլի եւ ծխախոտի օգտագործման բացառով եւ սթրեսների ձեռք միջավայր։ Գոյություն ունեն բավականին շատ մեթոդներ սրտային հիվանդությունը հայտնաբերելու եւ կանխարգելելու համար։ Այսօր հայտնի եւ կարեւոր մեթոդը էլեկտրոկարդիոգրաֆիան, որի օգնությամբ հայտնաբերվում են սուր եւ քրոնիկական իշեմիկ հիվանդություններ, առիթմիաներ եւ այլն։ Եվ վերջապես, բուժում իրականացվում է դեղորայքային միջոցներով կամ վիրաբուժական միջամտությամբ։ Իսկ ավելի լավ կլինի հետևել առողջ կենսակերպին, որպեսզի բուժումը ուղղակի պրոֆիլակտիկ բնույթ կրի։